Ադրբեջանի պատմության մեջ Իսրայելի հետ խոշորագույն ռազմական գործարքը, որի համար Ադրբեջանը ծախսել է իր տարեկան ռազմական բյուջեի կեսը, վերածվում է իսկական սկանդալի։ Իսրայելի պետական ռազմարդյունաբերական հսկան Aerospace Industries ընկերությունը, որից Ադրբեջանը գնում է անոթաչուներ եւ հակահրթիռային համակարգեր, 155 միլիոն դոլար է փոխանցել ադրբեջանական փողերի լվացման մեջ ներքաշված երկու ընկերությունների։ Jetfield Networks եւ Larkstone ընկերություններն ամենևին նման չեն իսրայելական Aerospace-ից փոխանցումներ ստացած մյուս գործընկերներին։ Պարզվեց, որ դրանց հիմնադիրը Ջավիթ Հուսեյնովն է։ Այս անունը շրջանառվում է ադրբեջանական լվացքատան սկանդալում։ Ամեն ինչ այսպես էլ բացահայտվեց, երբ սկսեց քանդվել Ալիևների մասնակցությամբ հայտնի կոռուպցիոն սկանդալի ադրբեջանական լվացքատան գծիկը։ 3 տարի առաջ պարզվեց, որ ադրբեջանի իշխող ընտանիքը 3 միլիարդ դոլար է լվացել դանիական բանկի միջոցով։ Deutsche Bank is no stranger to scandal. Հիմա գերմանական Deutsche Bank-ից արտահոսել են փաստաթղթեր, որոնցից պարզ է դառնում, որ իսրայելական զենք գնելու պատրվակով ադրբեջանի պետ բյուջեի փողերը լվացվում են եւ անցնում Ալիևների ընտանեկան բյուջե։ Արտահոսած փաստաթղթերում տվյալներ կան մի քանի խոշոր դրամական փոխանցումների մասին առանց հստակ կոմերցիոն նպատակի։ Երկու տարում կասկածելի ադրբեջանական ընկերություններից միայն մեկին ընդհանուր հաշվով փոխանցվել է 116 միլիոն դոլար։ Money launderer for a terrorist group. Գերմանական բանկը հիմա միջազգային սկանդալի կենտրոնում է, որովհետև Ադրբեջանից բացի արգելված գործարքները իրականացրել նաև ահաբեկիչների ու հանցագործների համար։ Deutsche Bank-ը այս գործարքներում տուժող կողմ չէ, բանկը մասնակցել է փողերի լվացման գործարքներին եւ ունեցել է իր շահույթը։ Փաստացի Ադրբեջանի իշխանություններն օգտագործել են զենքի գնումների գործարքները երկրի ռազմական բյուջեի ուղարկվող միլիոնավոր դոլարները լվանալու եւ թաքցնելու համար, եւ դրա համար գործածում են այն նույն խողովակները, որոնցից օգտվում են զենքի վաճառքով զբաղվող ահաբեկիչները։ Անի Ավետյան, ժամը լրատվական։